վատ անդրադառնալ հարաբերությունների վրա, մեր դեպքում կոնկրետ խանդը երկրորդ պլանում է, երևի երրորդ արդեն, որովհետև արդեն ինչպես նշել եմ, կայանալու այդ պրոբլեմը, խնդիրները, երբ որ չկա տղամարդու մեջ, տղամարդը ավելի խաղաղ է ապրում իր կյանքը, իր ընտանիքում, և առիթ ու պատճառը չկա խանդելու, գտնում եմ, որ խանդը խանգարում է նորմալ հարաբերություններին։ Երբևից է անձնական կյանքում կանգնել եք ընտրության առջև, անձնական կյանք կամ բեմ, կարիերա թե անձնական կյանք։ Երբեք, իմ կյանքում առաջնային տեղը գրավում է իմ ընտանիքը, ապա հետո նոր թատրոնը, աշխատանքը, առաջ մինչև հովիկին հանդիպելը, թատրոնը իմ առաջին տունն էր։ Հովիկի հետ հանդիպելու, հետո ամեն ինչ փոխվեց հիմնովին, և որոշել էի նույնիսկ թողնել թատրոնը, որովհետև շատ դժվար էր երեք երեխաների հետ համատեղել նաև թատրոնի աշխատանքը, և արի եկեք ու նայենք, որ Հովիկը իրոք շատ տարբեր է բոլոր տղամարդկանցից, այն առումով, որ այդ դեպքում նույնիսկ չթողեր, որ որևէ բան տուժվի իմ կյանքում, անպայման մնամ թատրոնում, թեկուզ փոքրիկ դերերով, բայց երբեք չկտրվեմ, որովհետև լինելով թատրոնի մարդ, ինքը գիտեր, որ թատրոն մտնել և հրաժարվել նշանակում է մեռնել, և մինչև հիմա էլ ամեն ինչ անում եմ, օգնում ամեն կերպ, որ կարողանամ մնալ թատրոնում և նկարահանվել ֆիլմերում նաև, բոլոր առումներով է օգնում, և հոգեկան վիճակի, ճիշտ վիճակների մեջ լինելով, և երեխաների հետ բոլոր պրոբլեմները, խնդիրները կարողանում եմ խնդիրներում օգնել, և այդ պատճառով չկա նման խնդիր իմ կյանքում, շնորհիվ Հովիկին։ Կարող եք ասել, որն են եղել ձեր կյանքի ամենաերջանիկ օրերը, ամենաերջանիկ պահերը։ Երջանիկ պահեր իմ կյանքում շատ են եղել, հիշում եմ իմ մանկությունը, իմ հայրական տունը, որտեղ ապրել եմ շատ երջանիկ, որտեղ ունեմ թարահեղ հայր ունեմ և չքնաղ մայր, որոնք ապահովել ունեմ երջանիկ մանկությունը, հոյակապ եղբայր ունեմ, որի հետ մենք շատ գժություններ ենք արել, որի շնորհիվ ես շատ կրթվել եմ, շատ երջանիկ պահեր հիշում եմ իմ ընտանիքում, ջեր երջանիկ իմ պահը, դա Հովիկի հետ հանդիպումն է, և թող հավատան է բոլորը, որովհետև իրոք դա երկնային մի շնոր էր, որ տրվել է ինձ նրա այդ հանդիպել և ապրել, և երջանիկ ապրել, և իմանալ ինչ է իրոք երջանկությունը կնոջ համար։ Մաղթում եմ բոլոր կանանց լինել այդքան երջանիկ, ներեք ինձ կտրուկ արտահայտությունների համար, եկել է պահը, առիթը, և պետք է կարողանալ գովել քո անկրկնելի այն մեկը, որը որ քո կողքին է և որի համար ապրում ես դու։ Համարում եք ձեզ ռոմանտիկ ազնվորություն։ Եվ այո, և ոչ, այո, ավելի շատ այո, քան ոչ, ռոմանտիկ ընկալումների մեջ, այո,
իսկ բավելակերպի մեջ ոչ։ Հոգով երջանիկ, բայց արարքներով ոչ։ Հովիկը ավելի ռոմանտիկ է, համ, և դա ինձ ավելի է ոգևորում, ավելի է մղում կյանքի, քան հակառակը, եթե լիներ իմ դեպքում, չգիտեմ իրան դեպքում, իր դեպքում ինչ կերպ կլիներ, իմ դեպքում կոնկրետ նրա ռոմանտիկ լինելը ինձ ավելի հետաքրքիր է ու մղում է կյանքի։ Երասկոտ եք։ Այո։ Ինչի մասին եք երազում։ Շատ տարբեր բաների և միշտ մտահոգում է աշխարհի այն վատ չար ուժերի գոյությունը, որը միշտ խանգարում է մարդկանց բոլորին լինել երջանիկ, և ամեն կերպ ինչ-որ ելք որոշում եմ ամեն անգամ որև է ելք գտնել այդ չարի դեմ պայքարելու, և գտնում եմ, որ դրա հնարը երևի թե դժվար թե կարողանամ գտնել, և շատ լավ կլիներ, եթե գտնվեր մեկը, որը կարողանա դրա դեմ առնել այդ չարիքի, շատ լավ կլիներ, եթե չլինեին երկրագնդի վրա կռիվներ, աղետներ, չարիքներ, և մարդիկ բոլորը լինեին երջանիկ։ Հավատում եք ճակատագրին։ Այո, հավատում եմ ճակատագրին։ Հավատում եմ, որովհետև ամեն մարդ ինքը իր ապրելակերպով կարող է ճակատագիրը ճիշտ ուղու վրա դնել։ Այն ինչ, որ տրվում է ճակատագրով, դա պարգև է երկնային հորիր, և նրանից փախնել հնարավոր չէ, բայց մարդը իր ապրելակերպով կարող է փոխել իր ճակատագիրը, որի դառնա իր կյանքը ավելի լավ կամ ավելի վատ, բայց որ ճակատագիրը կա, դա իհարկե անպայման մերժել հնարավոր չէ։ Երջանիկ եք։ Եթե աղաղակ եմ, որ այո, շատ երջանիկ եմ, կարող է վատ տպավորություն թողնեմ որև է մեկի վրա, բայց ես պետք է աղաղակ եմ, որ իրոք անչափ երջանիկ եմ, անչափ, որ ունեմ նման ընտանիք, և իմ կողքին կա այդ հրաշք տղամարդը, Հովիկը, որը անգնահատելի մի կերպար է ինձ համար։ Որն է երջանկության գրավականը ըստ Մարի Մսրյան Բաբախանյանի։ Երջանկության գրավականը կին և տղամարդու հարաբերությունների անխարդախ հարաբերություններն են, որ պետք է պահպանել ամբողջ կյանքի ընթացքում։ Միայն գնահատել և գնահատվելը, դա է երջանկության գրավականը։ Ես շնորհակալություն եմ հայտնում ձեզ, շարունակեք սիրել և լինել սիրված։ Շնորհակալություն։ Հաղորդման հովանավորն է Կրուշովիցը Գարեջուրը։ Варить пиво так, аби його хуть брав скутку královська, є умінні. Тухатяна, Деренік Мартиросяна, Лавам. В нашому следующем випуску.
Մեն ստեղծագործում են տաղանդավոր մարդիկ են եւ կոչման մասին խոսելիս անհարմար են զգում, անհարմար զգալով են ասում։ Ես ավելի ինձ դուր են գալիս այդ տեսակ մարդիկ եւ ես երբեք չէի ուզի Աստված չանի հիմա